Բարև բոլորին, բարև բոլորին։ Դուք Ինայի ալիքում եք կամ Ինա Ադամյան ալիքում։ Այսօր ես նկարում եմ ինչպես եմ խաղում ես իմ բաժանորդի հետ մաս 2, որովհետև քանի որ ավելի ճիշտ շատ էին դիտումները, այսինքն շատ էին մարդիկ այդ վիդեոն նայել, շատ էին կոմենտները, շատ էին լայքերը, ու մեկ էլ մի քանի բաժ ավելացա, ես դրա համար մտածեցի ու հասկացա, ու համ էլ որ իմ բաժանորդներն ուզում մաս 2, ես էլ էի ուզում մաս 2, դրա համար մտածեցի ու հիմա մենք նկարում ենք ինչպես եմ խաղում ես իմ բաժանորդի հետ մաս 2, իսկ հիմա գնացինք, բան, ինչ էր, իմ բաժանորդի տուն, որ կարողանանք խաղալ։ Գնանք, չէ, մայրամն է, արդեն իրան գիտեք, էլ պիտի իրան մանրամասնեմ, ինքը իմ բաժանորդն է։ Հիմա տեսեք ինչ ենք անում, ուրեմն մենք, էսա ինքը, ուրեմն մենք հիմա ցույց ենք տալիս ինչ ենք անում մենք, այսինքն համ մենք խաղում ենք, համ ես կխոսեմ ձեր հետ։ Հիմա մենք նկարում ենք վիդեո, այսինքն այս վիդեո չի, այս մեր վիդեոն է, այսինքն ոչ թե վիդեո չի, այլ այս վիդեոն է, որ մենք հիմա նկարում ենք մեր առօրյան, այսինքն ինչպես ենք մենք այսինքն Բրուքհևենում մեր առօրյան։ Այսինքն ինչ ենք էլի անում, արթնանում ենք, ինչ ենք անում, մենք ցույց կտանք ինչպես ենք տեղեր գնում, կամ օրինակ գնում ինքնաթիռով ուրիշ երկիր, կամ բան, ինչպես ենք հաց ուտում, քնում, գնում լողանում, ամեն ինչ ցույց կտանք, ինչ որ կա ու առօրյայի մեջ ենք մտնում, և նաև ինչպես ենք մենք նայում հեռուստացույց։ Իսկ հիմա արդեն գնացել ենք, իսկ հիմա եկեք զբաղվենք։ Եկեք հիմա մենք նստենք հեռուստացույց նայենք, ինչքան հասկանում եմ, մայրամը տենց, հա, ադիբուդի ա բերում, որ կինո նայենք։ Էս էլ ա առօրյա մեջ մտնում, նենց որ գնացինք։ Գիշերվա ժամը 9-ն ա, մենք պոպկորնով նայում ենք կինո։ Պոպկորն չէ, էլի ավելի ճիշտ, այսինքն պոպկորն, իսկ հայերեն ադիբուդի։ Անգլերեն ա էլի պոպկորնը։ Ասեք, ոյ, մի րոպե, ոնց, չէ, այսինչ, մի րոպե, всё, ահա, այսինչ։ Նայում ենք մենք։ Մենք նայենք, նայենք, նայենք։ Всё, մայրը անջատեց հեռուստացույցը, մենք թվերով ասում է, որ գնանք քնենք, բայց իրականում ժամը 10-ն է, իսկ այդ նշանակում է, որ շատ ուշ է, մենք պիտի գնանք արդեն քնենք։ Գնացինք։ Եկեք հագնենք մեր գիշերանոցները, հագնենք մեր գիշերանոցները և բարի գիշեր մեզ։ Եկեք։ Խոստանում ենք, եթե այս վիդեոյի տակ երեխեք ջան, 10 լայք հավաքեք, խոստանում եմ, որ կնկարենք երրորդ մասը, ինչպես եմ ես խաղում իմ բաժանորդի հետ, այսինքն ինչպես ենք մենք անցկացնում Բրուքհևենում իմ բաժանորդի հետ, այսինքն ինչպես ենք անցկացնում մեր առօրյան Բրուքհևենում իմ բաժանորդի հետ։ Всё։ Թող մայրամը զարդարի սենյակը, ես տենց բաներ, ինչքան աղջիկ եմ, բայց մեկ հատ տենց բաներ չեմ սիրում, որ սենյակը զարդարում չեմ, ասում որ չեմ զարդարում, բայց այդքան չեմ սիրում, դրա համար ես քնում եմ, իսկ մայրամը զարդարում է, հետո նոր պիտի քնի։ Մենք քնում ենք, մեզ բարի գիշեր, առավոտ բացվի, այսինքն իմ մարդուկը, ես ճիշտ է, եկեք մի հատ մենք իրեն սրտիկ ուղարկենք, всё, всё։ Նայեք, ուրեմն տեսեք ինչ եմ ասում։ Հիմա մեզ բարի գիշեր, հենց որ ժամը, առավոտվա ժամը 6 լինի, ես կարթնանամ, մեր համար նախաճաշ կպատրաստեմ, որ մենք գնանք աշխատանքի, այսինքն գնանք գործի։ Բայց բան, ինչ ես իրական կյանքում այդ ժամին չեմ արթնանում, բայց այս խաղը ու Բրուքհևենը լրիվ խաղը իրական կյանք չի, ինչ որ այս խաղը ամեն ինչ տարբեր է, դաժե դու կարաս այս խաղում գցվեց պատուհանից, բայց ոչ մի բանը չջարդվի կամ ինչ որ մի բանը չցավացնես կամ ոչ մի բան չցավացնես կամ ոչ մի բան չջարդվի, ուղղակի թռնես ու հանգիստ ճանապարհ շարունակես, ինչպես ոչ մի տեղը չես թռել, ոչ մի բան չի եղել։ Ինչ որ այս խաղը իրականություն չի։ Ոնց որ հեքիաթներում են կամ երազներում են։ Լավ։ Ոչ մի բան, մեզ բարի գիշեր, ժամը 6-ին ես բան կանեմ, ինչ էր կարթնանամ եւ ձեզ կնկարեմ ինչպես եմ ես արթնանում, իսկ հիմա ցտեսություն, վիդեոն ուղղակի ստոպ եմ տալիս։ Ուրեմն երեխեք ջան, չզարմանաք, որ ես այդտեղ հայտնվեցի, ուրեմն որ մենք քնեցինք, ես ստոպ տվեցի վիդեոներ, դրանից մի 10 րոպե տենց կամ 5 րոպե ավելի ճիշտ, կամ 2 րոպե կամ 3 րոպե, ոչ մի քանի րոպե անցավ, մի քանի րոպե անցավ ու դրանից հետո ինչ որ մարդիկ, չգիտեմ, մարդիկ ոչ մարդուկներ եկան, մեր տունը խանգարեցին, տենց այն այնտեղ տենց բաներ տունիկ են, տենց վրաներ են դնում, դա համար մենք ստեյ շարունակեցինք, այսինքն հելանք, հետո մտանք ուրիշ գրուպա մտանք, ուրիշ խումբ մտանք, սերվեր էլի, ուրիշ սերվեր մտանք ու տենց հիմա էլի գնացել ենք նույն տան համար ընտրել ենք մեր տունը։ Գնացինք, դրա համար մենք ստեյ ենք շարունակում, համ էլ այդ ժամանակ մենք որ հելանք, ժամը արդեն 5-ն էր, ժամը որ հելանք, ժամը արդեն 5-ն էր, ստեղ արդեն 12 անց կեսը։ Վсё, գնացինք, այս տունը ես ենք ընտրել, եկեք։ Վсё, մենք եկանք։ Վсё, հիմա մենք սկսենք, եկեք սկսենք մեր առօրյան, նախ առաջի մենք ելել ենք ու սոված տատկում ենք, հաց չընկել է, այսինքն մենք պիտի մեզ անել մեր նախաճաշը։ Գնացինք ուրեմն։ Ուրեմն, ես մեզ որպես նախաճաշ, չգնացի մի մենք լինենք, որպես նախաճաշ դնում եմ սասիսկի հաց, շատ լավ հաց առավոտյան համար։ Ոչ շատ, ես ոչ շատ ծանր լինի, ոչ էլ շատ թեթև բան լինի, նորմալ սասիսկի հաց է։ Վсё, մեզ բարի ախորժակ։ Ուտենք, հետո ես գնամ իմ գործի, Մարիամն է իր գործի։ Հեսա մենք գնանք փոխվենք մեր մարդուկը եւ կանենք բան, ինչ էր։ Կփոխվեմ եւ ես կգնամ աշխատանքի։ Ի դեպ ես ուզում եմ աշխատել, բան, ինչ էր ուզում եմ աշխատել, հա, ես աշխատում եմ բանկում։ Մարիամը չգիտեմ որտեղ աշխատում, բայց ես աշխատում եմ բանկում։ Ես կերա աշխատանքից արդեն ուշանում եմ, առանց էս ուշ եմ գնացել, որովհետև ես պատմեցի, որ այսօր պիտի ուշ գնամ, իսկ հիմա ես գնացի գործի, եկեք ստոպ տամ եւ ես արդեն պատրաստ կլինեմ եւ տնից դուրս կգամ։ Ուրեմն վсё, նա ես չեմ միասել, բայց ես ուզում եմ ուղղակի ասեմ, որ նայեք, ես աշխատում եմ բանկում, իսկ Մարիամը աշխատում է տանը կոմպով։ Իսկ հիմա ես հայտնվեմ, նոր վիդեոն կմիացնեմ։ Վсё, վсё, հիմա ես ու Մարիամը իրար հաճույք անենք, որտեվ ինքը իր շորերը արդեն հագել է, որ պիտի տնից կոմպով աշխատի, այսինքն էս իր տնային շորերն է հագել, իսկ ես էլ գնում եմ բանկ, հագել եմ սենց մորթի սենց շուբա կարելի ասել, շուբա չի էլի, սենց մորթի եմ հագել, իմ բանկի իմ բանկ գործի այդ շորը ու մեկ էլ սենց սպիտակ սումկա պայուսակ էլի։ Վсё, մենք մեզ հաջող ենք անում, որ ինքը մնա տանը աշխատի, ես էլ գնամ տնից բանկում աշխատեմ։ Եկեք գրկենք, սպասենք, որ ինքը մեզ տնից դուրս անի, որ գնանք։ Վсё, եկեք հաջող անենք իրար։ Վсё, ես գնացի։ Ես որոշեցի, որ առավոտը ես գնում եմ ժամը 5-ին։ Ես առավոտը որոշեցի, ես ժամը 5-ին գնում եմ բանկ, եկեք մեզ ավտո ընտրենք։ Իմ ավտոն ես ուրեմն ցանկանում եմ, որ լինի սա, որտեղ կապույտ գույնները շատ եմ սիրում, իմ ամենասիրած գույները, իմացեք, իմ ամենասիրած գույները երկու գույնն են, երկուսը հավասար եմ սիրում, իմ ամենասիրած գույները իմ ամենասիրելի գույները կապույտն ու մանուշակագույնն են։ Կապույտն ու մանուշակագույնը, համար ես ընտրեցի սա, համ էլ դուք էլ գրեք կոմենտներում, եթե ուզում եք, ձեր հետ կարող եմ ասեմ ինչ անել։ Ձեր հետ կարող եմ այս վիդեոյից անել, այսինքն ես ասում եմ էլի բաժանորդ, բայց հենց քո հետ եմ խաղում, ոչ թե Մարիամի։ Ու տենց ու նաև այդ գրեք համ կոմենտներում, եթե ուզում եք, արեք իմ հետ խաղալ, ու մեկ էլ բան, ինչ էր, ու մեկ էլ գրեք բլոգերներից, այսինքն ում ես ծանոթ եմ, ուրեմն գրեք բլոգերներից ում հետ վիդեո անեմ։ Օրինակ կարող եք գրեք Արմինեի եւ ես խոստանում եմ, որ Արմինեի հետ էլի սենց առօրյա վիդեո կանեմ։ Գրեք ում հետ եք ուզում, Արմինեի, բան, ինչ էր, մի հատ տենց էլի յութուբեր կա, անունը Էլենայա, չգիտեմ, կարող իմանաք, ինքն էլ այն բաժանորդը ի դեպ, իրա, թե ինչ որ մի հատ աղջկա, անունը ինչ է, մի հատ հիշեմ ասեմ։ Հա, ինքը ինձ ի դեպ նայում է, իր անունն է Էլենա, թե իրա հետ եք ուզում անեմ, ինքը նայել իմ բաժանորդը, ասեք այդ երեքից ում հետ եմ ուզում կանեմ եւ ես անպայման կանեմ այդ վիդեոն։ Իսկ հիմա եկեք աշխատենք։ Ես որոշեցի, որ իմ աշխատանքը ժամը 5-ին է սկսվում, ժամը 5-ին սկսվում է եւ ժամը 9-ին է իմ աշխատանքը վերջանում, այսինքն ժամը 5-ին սկսվում, 9-ին վերջանում է։ Մեկ հատ տնի մոտիկը հանգիստ կարող գնամ կամ։ Ես այդպես որոշեցի։ Չնայած խեմ, ես պատմում, եթե այստեղի շորը սա է։ Հետաքրքիր է դա, չէ՞։ Всё, այստեղի շորը սա է, եւ ես իմ շուբան եւ պայուսակը դրել եմ այստեղ։ Այսինքն դրել եմ այստեղ, իսկ ես այստեղ։ Իսկ հիմա ես պիտի բան վերև բարձրանամ եւ տնամ փողեր սա իր տեղում են, գնացինք վերև։ Քարտը վերցնենք եւ գնանք վերև։ Լավ, ես աշխատեմ, ժամ 9 լինի, ես ձեզ կմիանամ։ Ես ավարտեցի իմ աշխատանքը եւ գնում եմ հիմա տուն։ Վիդեոն հիմա ստոպ եմ տալիս, տուն հասնեմ, կփոխվեմ, բան կանեմ եւ կնախաճաշենք, արդեն վիդեոն միացրած։ Ինչպես տեսնում եք, ես եկա տուն եւ Մարիամն է այստեղից իր կոմպով է աշխատում, բայց ավելի ճիշտ, եթե էս սրանով է աշխատում, ոչ թե կոմպ, այլ նոթբուք։ Իսկ հիմա ես գնացի փոխվեմ եւ բերեմ նախաճաշը, որ ես ու Մարիամը նախաճաշենք, մի փոքր հեռուստացույց նայենք եւ արդեն անցնենք քնելու։ Ես հագա իմ տնային շորերը, իսկ հիմա գնամ նախաճաշը պատրաստեմ։ Ինչպես տեսնում եք, մենք այսօր բուրգեր ենք ուտում, այսինքն ոչ թե այսօր, այլ ընթրիքը ուտում ենք բուրգեր։ Եկեք ուտենք, պրծնենք եւ կմիանանք ձեզ։ Ինչպես տեսնում եք, Մարիամը գնաց քնելու, ես էլ գիրք կարդամ, հետո ես էլ գնամ քնելու։ Վերջ ես էլ հագա արդեն իմ գիշերանոցը, այսինքն պիժաման։ Հիմա ես էլ կքնեմ, հիմա քնեմ արագ, որ վաղը 6-ին, 6:30 կամ 7-ին արթնանամ քնից։ Կամ էլ 7:30։ Դե վсё, բարի գիշեր, ինչպես տեսնում եք, Մարիամը հիմա քնած է, իսկ հիմա ձեզ բարի գիշեր։ Բարև ձեզ, ես բարի լույս, ավելի ճիշտ, ես արթնացա քնից 6:16-ը, ես արթնացա քնից, Մարիամը թող քնի կամ ավելի ճիշտ ես արթնացա, ինքն է երկացավ, եկա գնանք, մենք որոշել ենք արդեն, որ այսօր շաբաթ է, ճիշտ է, շաբաթ չէ, բայց մենք ենք օրն է, այսօր շաբաթ է եւ մենք գնում ենք ծով։ Մենք հագնենք մեր ծովի շորերը եւ ուղևորվում ենք դեպի ծով։ Վсё, ես հագա այս պայուսակը սականջապալով, սպիտակ, այս շորս թեթև, այս շորտիկը ու այս կապիզոնը, այդ կապիզոնը, չգիտեմ, չեմ հիշում անունը, բայց հիշում եմ կտակով է։ Լավ, մենք գնանք ծով եւ արդեն ցույց կտանք այդտեղ մենք ինչ ենք անում։ Վсё, ես պայուսակ հագա, Մարիամն էր պայուսակը, հեսա դրեց սպիտակ, միթե հանեց պայուսակը, չգիտեմ։ Հեսա ցույց տամ, հա, հա, լավ հանեց։ Երեխեք ջան, ես սխալվել էի, ես ավելի ճիշտ գետ ա, ոչ թե ծով, ծովը ուրիշ է, այն որ կապույտ ա, այդ մեկ շեն որ տներ կա ընտրել, ոչ թե մի հատ, այն մի քանի հատ, ես խառնեցի, հիմա մենք արդեն մեր հագնենք մեր լողազգեստները, այսինքն կուպալնիկները եւ ձեզ միանանք։ Մենք հագանք մեր լողազգեստները, կուպալնիկները, իսկ հիմա, ասեք, ես վերև բարձրանում, մենք գցում եմ ջուր, վсё, եկ լողանանք։ Երեք մի հատ ես ցույց տամ իմ լողազգեստը, այսինքն կուպալնիկը, նայեմ Մարիամը ես ցույց կտա։ Սա իմն է սենց գիլասներով, այսինքն բան, գիլասները ոնց էր այն մեկը, ոչ, սրանցով, ավելի ճիշտ հիշեցի կեռասներով, իմ կուպալնիկը կեռասներով, Մարիամին է այսինքն ծաղիկներով։ Տեսեք, էս այս Մարիամին է, էս էլ իմը։ Վсё, հիմա մենք միջը լողանք ու արդեն հաց կուտենք եւ ձեզ հաջող կանենք։ Եկեք մենք լողանք, սա տեսեք, սա Մարիամն է կլողա։ Հիմա մենք լողանում ենք, սա իմ հենը Մարիամը, էս էլ ես եմ։ Սենց լողանում ենք, հիմա մենք հաց կուտենք եւ ձեզ հաջող կանենք։ Խնդրում եմ անպայման բաժանորդագրվել ինձ, follow տալ, բան ինչ էր։ Կոմենտներում գրեք, ինչ գույն եք դուք սիրում ամենաշատը կամ ինչ գույներ եք սիրում եւ նաեւ բան արեք, ինչ էր, եկեք մենք հաց ուտենք եւ արդեն վերջ։ Եկեք, կլկեր, Մարիամ ջան։ Պետամ, եկեք տամ։ Մարիամին հաջող ենք անում, իրան էլ հարմար չի, Կարևորը մենք մեր վիդեոն պրծել ենք, առանց իրա գնալու մենք պիտի պրծնենք, հաջողենք անում Մարիամին, եւ այսպիսով մեր վիդեոն պրծել, բաժանորդագրվեք, follow տվեք, բան, ինչ էր, լայք-եք, կոմենտներ գրեք, որովհետեւ ես մեր սիրով կարդում եմ եւ պատասխանում եմ եւ նաեւ բան արեք, ինչ էր, գրեք կոմենտներում, բան, ինչ էր, որն են ձեր ամենասիրելի գույները կամ գույն։ Իսկ մտածություն հաջող։